Առանց սառեցման տարբերակով։ Ինչպես ձեզ խոստացել էի, հիմա կներկայացնեմ, թե այս խմորով ինչպիսի գաթաներ կարող ենք ստանալ կամ պարտադիր արդյունքով ուսվել ձեզ հետ։ Ինչպես նաև կներկայացնեմ, թե որն է ճիշտ տարբերակներ պատրաստելու։ Իսկ ովքեր որ չգիտեն, թե ինչպես են պատրաստել այն, այս տեսանյութը տեղադրել եմ այս տեսանյութից առաջ, այնպես որ կարող եք դիտել։ Սիլկաներ կտեղադրեմ այս տեսանյութի ներքևում, ինչպես նաև այս տեսանյութի ներքևում կտեղադրեմ, թե ինչպես կարելի է պատրաստել խորիզը։ Դրա համար առանձին տեսանյութեր եմ պատրաստել։ Այնպես որ այժմ անցնենք արագ գործի եւ պատրաստենք մեր գաթան։ Սառնարանից դուրս բերելով գաթան, սառցախցիկում չէի դրել, ասեմ սառնարանում էի դրել, քանի որ շուտ էի պատրաստելու, դրա համար սառնարանում եմ դրել։ Մեր խմորը շատ թույլ, լավ, ձեռքերին չկպչող խմոր է, մի աննշան ալյուր ենք ցանում, որովհետև ինքը համարյա կրկնակի չի կպնում, դրա համար շատ աննշան ալյուր կարող ենք ցանել։ Սեղանին ընդհանրապես չի կպնում, տեսեք։ Մի աննշան կցանենք եւ վերջ ալյուրը։ Եվ կբացենք, ինչքան հնարավոր է կբացենք բարակ։ Եթե հանկարծ բացելու ընթացքում խմորը կծակծկվի, այդ ժամանակ պարտադիր ալյուր եք անում եւ այսպես հավասարեցնում եք, որպեսզի խմորը նորից հաշվի։ Ահա, այսպես մի փոքր տալով լավ մեծ բացում ենք խմորի շերտերը։ Տեսեք, ինքը շատ փափուկ լավ ստացվել է։ Մի փոքր հիմա, որպեսզի լավ լայն բացենք, ներքևում ենք կարող ենք ալյուր ցանել այս ներքևի հատվածում։ Ես ամեն ինչը շատ մանրամասն աշխատում եմ բացատրել, որովհետև եթե մի բան նույնիսկ ձեզ մանրամասն չբացատրեմ, արդյունքը չեք ստանա այնպիսին, ինչպիսին ես կստանամ այսօր։ Լավ բացում ենք։ Ծայրի հատվածները եւս, այս հավասարությունը ընդհանրապես կարևոր չէ, սրա վրա չենք էլ աշխատում շատ մանրամասնորեն, այսպես խորիզը ինչպիսին պետք է լինի։ Շաքարի փոշով եմ պատրաստել եւ երբ որ սեղմում եք, այսպես պետք է ստանաք փոխնդի նման զանգված, տեսեք։ Տեսանյութի ներքևում կտեղադրեմ խորիզի պատրաստման ձևը, ովքեր որ չեն տեսել դրա համար։ Դրանց համար հիմա լցնենք այսպես հավասարաչափ տեղափաշխենք, բայց մի բան էլ ասեմ, հիմա խորիզը կարող ենք շատ լավ, այսպես, տեղափաշխել ու տարածել։ Մի խնդրի մասին եւս խոսեմ։ Այս խորիզը, եթե ներքևում մեր սպիտակուցը, որը գաթայից ավելացել է, չենք քսի, ինքը այսպես լցնելուց հետո, էլ չեմ ուզում նորից մեկ առ մեկ բացատրեմ, ինքը միջից կթափի, նորից անեմ, տեսնեք, որ կթափվի։ Դրա համար շատ լավ կլինի, որպեսզի մենք անպայման սկզբից պատենք սպիտակուցով այս զանգվածը, այսպես պատենք, որպեսզի խորիզը մնա հատակին, այնուհետև նոր խորիզը տարածենք։ Սա շատ կարևոր է, ես ինքս երեք մոռացել էի, չէի քսել, նոր էր քիչ մնում էր մոռանալ, եւ խորիզը միջից թափվում դուրս էր գալիս, դրա համար լավ կլինի, որ անպայման սպիտակուց քսեք ներքևում, որպեսզի խորիզը ամուր կպնի պատերին խմորի, այնուհետև նոր տարածենք խորիզը։ Հիմա այստեղ տարածենք։ Այսպես քսում ենք նորից սպիտակուցը մի փոքր, ահա, եւ արդեն հավասարաչափ կտարածենք խորիզը։ Հիմա ձեռքերով կտարածեք, ինչ որ սարքավորումների օգնությամբ արդեն ինքներդ որոշեք։ Ամեն դեպքում այստեղ ամենակարևորը այն է, որ խորիզը կպնի մեր սպիտակուցին եւ դուրս չգա տեղափոխելու ընթացքում թավայի, ինչպես նաեւ կտրատելու ընթացքում։ Ինքը արդեն ամուր կկպնի։ Ահա։ Եվ մենք կստանանք արդեն շատ գեղեցիկ հարուստ շերտեր։ Խորիզի մեջ ասեմ, որ սոդայել եմ լցրել, այդ տեսանյութում երբ որ դիտեք ինչպես է պատրաստման տարբերակը եւ բաղադրիչները, արդեն դուք ինքներդ էլ կանեք հենց այս տարբերակով։ Այնուհետև ծալում ենք
Ջեռոցը արդեն ես միացրել եմ, տաքանում է, ինչքան հնարավոր է ջեռոցը պետք է շուտ տաքացնեք եւ սկզբից եւ այդ դնեք բարձր ջերմաստիճանում, որբիսի ինքը շատ լավ բարձրանա, բայց շատ բարձր ջերմաստիճանում եթե դնեք, օրինակ ես երեք պատրաստել եմ, նկատեցի, որ շատ բարձր ջերմաստիճանում կարող է ինքը բարձրանալ միանգամից ու մեջը հում մնալ, այդ իսկ պատճառով լավ կլինի, որ այն 180 աստիճանից շատ բարձր չանեք, չգիտեմ, այս պարագայում։ Հիմա 180 աստիճանի տակ ես կտեղափոխեմ մեր գաթաները, որպեսզի պատրաստենք այն։ Կրդնակի օգնությամբ այսպես բացում ենք, հետո լայնացնում ենք շերտերը։ Ինչքան տապակ լինի, ինքը ավելի լավ կբարձրանա, շատ բարձր մի դրեք, որպեսզի մեջն էլ լավ եփվի։ Ահա։ Հիմա կարող եմ մեկ ուրիշը ասի, ես այդպես չեմ անում, լավ է ստացվում, ես բան չունեմ ասելու, ամեն մեկը ունի իր պատրաստման տարբերակը, բայց քանի որ ամեն մեկիս մոտ արդյունքը եւ խմորը տարբեր են, դրա համար լավ կլինի, որ ամեն մեկը սկսենք, թե ինչպես պատրաստեցինք, որ արդյունքը մեզ մոտ այսպես ստացվեց։ Հիմա այսպես ձեռքերով եզրերը կհավասարեցնենք եւ այնուհետեւ կսկսենք կտրատել։ Հիմա կտրատելու ձևը, ինչպես պիտի կտրատեմ սա։ Ուրեմն սկզբից կիսում եմ այսպես։ Հետո, որպեսզի մեր կաթան բարձրանա, այստեղից չենք կիսում, որովհետեւ այս կողմը որ փակ է, չի թույլ տա, որպեսզի բարձրանա մեր կատանը։ Դրա համար կտրում ենք այս եզրից, տեսեք։ Հետո նորից նմանատիպ ենք անում, կիսում ենք այսպես, բայց բերում հասցնում ենք մինչև այս եզրը, որպեսզի այս երկու կողմից էլ հնարավորություն ունենա շերտերը առատ բարձրանալու։ Հաջորդը էլի նույն ձևով կանենք։ Դե արդեն մեծն ու փոքրը ինքներդ կորոշեք, թե ինչպես կանեք, բայց կտրատման տարբերակը հենց այսպիսին է։ Ու ինչքան հնարավոր է լայն կտրեք, որովհետև մի բան եւս ասեմ, եթե նեղ անեք, ինքը բացվելու ընթացքում այսպես կողքի շուր կուկա ու փրվի, բայց եթե լայն եք անում, ինքը բարձրանում է վերևով։ Արդեն ինքներդ որոշեք, նեղի դեպքում ոնց կլինի, կողքի կտանա, իսկ լայնի դեպքում ինքը կբարձրանա վերև։ Դուք ընտրեք արդեն ձեր տարբերակը։ Սրանից հետո ու չէր խանգարի եւ ավելի ճիշտ կլիներ, որ սկզբից ծում քսեինք, հիշեք, ես ուղղակի մի բան մոռացա, ճիշտ կլինի, որ ջուր եմ լցնում ձվի վրա եւ ձետ եմ լցրել, որպեսզի ավելի փայլուն գեղեցիկ ստանանք ձուն։ Ձվի դեղնուց մի փոքր ձետ եւ մի փոքր ջուր։ Ուրեմն ձուն քսում ենք սկզբից, հետո նոր կտրատում ենք, բայց հիմա եթե դուք էլ ինձ նման մոռանաք, ինչ պետք է անեք։ Քսում եք այնպես, որպեսզի ձուն այս եզրերից ներքև չիջնի, որպեսզի պատճառ չհանդիսանա, որ մեր շերտերը լավ չբարձրանան։ Այսպես, կքսենք այսպես, կամ էլ կարող ենք տեղափոխենք թավայի մեջ ու քսենք։ Կարևորն այն է, որպեսզի կողքերի չթափվի եւ մեր շերտերին պատճառ չհանդիսանա, որ լավ չբարձրանան։ Ահա։ Հիմա թավան մաքուր թավա է, ոչինչ տակը չենք փռում, դանակի օգնությամբ գեղեցիկ, տեսեք, խորիզը միջից էլ չի թափվում։ Իսկ երեք որ չէի քսել, խորիզը թափվում էր։ Ասեմ, որ հենց այդ պահին էլ եմ թխել, շատ լավ բարձրանում է առանց սառնարան դնելու։ Ահա, այսպես։ Տեսեք, խորիզը մնում է շատ մաքուր, կոկիկ, կարող ենք տեղափոխել թավայի մեջ։ Դանակը պետք է սուր լինի, որպեսզի անմիջապես կտրի
Դա էլ է կարևոր շերտերի բարձրացման հարցում։ Եվ ջեռոցը քանի որ տաքացրել ենք արդեն, հիմա միանգամից կտեղափոխեմ ջեռոց։ Հիմա այս մի եզրին է քսենք, ոչ կողմը որ ցու լավ չքսեցինք, այդ կողմում չի բարձրանա։ Ահա, եզրին մի փոքր քսենք, կարողացանք այնպես քսենք, որ շերտերից չի կատում, տեսեք, շատ լավ, դա շատ կարևոր է, շերտերից չի կատում ցուն։ Ահա, իսկ եթե կատում էլ է, սրբեք ավա։ Հիմա տեղափոխենք ջեռոց։ Ուրեմն ջեռոցը մեր ինք իրենով տականում է, հետո որ շատ է տականում, անջատվում է։ Այստեղ գրած է ջեռոցի աստիճանը 162 է հիմա։ Իջնում է, որովհետև արդեն բարձրացել էր 191 աստիճան։ Հիմա ինքը նորից կբարձրանա, որովհետև միացել է։ Իսկ ժամը նայեք 12:25 ենք տեղադրել։ Նայենք թե ինչքան ժամանակում կեփվեն մեր կատաները։ Անց 25 դրել ենք ու դրել ենք 180 աստիճանի տակ։ Հիմա ինքը կբարձրանա մի քիչ անց, ես դա էլ ցույց կտամ։ Հիմա տեսեք, անց 27 է, մեզ մոտ 181 աստիճան է, ջեռոցը նորից անջատվում է։ Այս ջեռոցի վրա հետո այսպիսի կարգավորիչ կա, որ ինքը միանում է եւ տաքությունը ամբողջությամբ ցրում է, եւ սա էլ է նպաստում, որպեսզի մեզ մոտ ստացվի առաջ շերտեր։ Այնպես որ շատ մանրամասնորեն ես ցես բացատրում եմ։ Տեսեք, անմեջն էլ արդեն սկսել են իջել քիչ-քիչ բարձրանալ։ Հետո ջեռոցի ջերմաստիճանը մեզ մոտ իջնում է դուռը բացելու ընթացքում եւս, որովհետեւ ահա, ու արդեն տեսեք ինքը բարձրացավ։ Մոտ անցել է 3 րոպե, արդեն ինքը լավ բարձրացել է։ Արդեն հովացնողն էլ միացավ։ Այս ձայնը ինքը օդը ամբողջությամբ ցրում է։ Այնպես որ եթե գնում եք այս տարբերակից գնեք, գազօջախ ինքը շատ լավն է ու շատ հարմար է։ Մի խոսքով հիմա մի փոքր անց, մի 5-10 րոպեից մենք այստեղ կհետևենք ու որպեսզի րոպեներով էլ ցեզ ասենք, թե քանի րոպեով տեղադրեք գաթայի խմորը, որպեսզի ստանաք այնպիսի արդյունք, ինչպես մեզ մոտ կստացվի հիմա։ Հիմա տեսեք, մեզ մոտ արդեն ինչքան լավ սկսեցին գաթաները բարձրանալ, 12 րոպե անցել մոտ։ Ահա, տեսեք, արդեն սկսեցին իրենք շատ լավ բարձրանալ։ Ընթացքն եմ ցույց տալիս, որպեսզի տեսնեք։ Ուրեմն մեր գաթաները արդեն պատրաստվեցին 15 րոպեում, 180 աստիճանի ջերմաստիճանի տակ, հիմա անջատում ենք, դուրս ենք բերում ջեռոցից։ Տեսեք, ինչպիսի արդյունք ստացվեց մեզ մոտ։ Ահա։ Հիմա սիրելիներ, տեսեք, մեր կատաները մոդիկից, տեսեք ինչպիսին է ստացվել, շերտերը ինչպես են բարձրացել, մնում է որպեսզի տեղադրեմ ափսեի մեջ եւ մի հատ էլ կիսեմ եւ մեջն էլ տեսնեք։ Սիրելիներ, ահա մեր կաթաները պատրաստ են, իրենք ունեն այսպիսի տեսք, ասեմ, որ հենց սկզբում էլ երբ որ արեցի ավելի լավ ինքը բարձրացավ, ամեն պարագայում տարբեր ձևով է բարձրանում, այնպես որ ունի այսպիսի գեղեցիկ շերտեր, մի հատ էլ բացեմ, մեջն էլ տեսեք, ինքը եփված է, օրինակ տաք ջերմաստիճանում, երբ որ արեցի, ինքը տնող էր մեջը, բայց այս տարբերակով տեսեք, ինչքան ինքը լավ է բարձրացել ու լավ մեջն էլ լավ եփվել է։ Այսպես շերտերը, տեսեք, առաջ շերտեր ունենք։ Այսքանը ինչ այս պահին ցանկացա կիսվել ձեզ հետ, եթե այս արդյունքը ձեզ դուր եկավ, դուք էլ կիսվեք մյուսների հետ, բաժանորդագրվեք մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր կերակրատեսակներ պատրաստենք միասին։